Inşa Silvi, inşa Slazı. Nor şori kestesel, ama çum ez pozes? Ընկեր ուիտ նույն պայուսակիցունի։ Այնչ, Բարսելոնան ակրվել, դրա համար ես լաց լինում։ Բա ինչ է եղել, ինչ ես լացում։ Ուղակի չգիտեմ, ինչ սարք եմ ես արել։ Դու ինչ ես մտածում դրա մասին, մենք տանը աշխատող ունենք։ Բայց ես եմ չէ քո կինը, ես ուզում եմ ամուսնուս ու աղջկաս համար համող բաներ սարքի։ Այդ դեպքում բացառած սառնարանը, տես ինչ կա ու սարքի։ Ոչ մի բան էլ չկա։ Ոչ չկա, արի ցույց տա։ Արի, արի, արի։ Կյանքս, ինչ ջենտլմեն ես։ Տես ինչքան բան կա ուտելու, վերցրու, որն ուզում ես պատրաստի։ Կմրսես։ Կյանքս, ինչ խելացի ես դու, ես ուզում եմ քո խելքի գոնե կեսը ունենամ։ Պատկերացրու ես եմ, ուրեմն կոպտվես էս կիսաֆաբրիկատներից, համ արագ կլինի, համ չես տանջվի, համ էլ համեղ կլինի, հասկացա՞ր։ Սիրելի հետևորդներ, ես այլևս տխուր չեմ, իմ հրաշք ամուսնու շնորհիվ ես տխուր չեմ, կոմենտներում գրեք, թե ինչ եղավ հենց նոր։ Ես հովանում եք, կոնդիցիոները չի աշխատում։ Էրիկա ջան, կնախաճաշես մեզ հետ։ Չէ պապ, այսօր մեր մանկական կենտրոն նոր բարի ուսուցիչ պիտի գա, շտապում եմ։ Էրիկա, ինչ պար, դու թենիսի չէիր գնում։ Սիլվի, նախ թենիս չի, ֆիթնեսը, հետո էլ կլինի, ես իմ գործով զբաղվեմ, դու էլ քո սթորիներով, կամ չգիտեմ ամբողջ օրը ինչով ես զբաղվում։ Սիրելի հետևորդներ, ես էլի շատ տխուր եմ, խնդրում եմ կոմենտներում գուշակեք հենց նոր ինչ եղավ մեր տանը։ Մի բան հարցնեմ, էլի։ Ասա։ Ես որ առաջին դասարան էի գնում, ես մաման ծնվել, էլ։ Լավ էլի, Էրիկա, լավ էլի։ Լավ, մի բան կարամ քեզ խնդրեմ։ Կլինեն Արտակ Սպարտակին գործից չհանես։ Իհարկե ես հասկանում եմ, որ իրանք շատ բթամիտ, անիմաստ, դատար աղաներ են, բայց ամբողջ կյանքում քո հետ են եղել։ Իզուր մի խնդրի, միևնույնը հանելու եմ։ Գիտես ինչի՞, էլեմենտար հասարակ մի բան չեն կարողանում գլուխ բերել, հանելու եմ ու իզուր չխնդրես, հաստատ հանելու եմ դրանց։ Ալո, լսի, Արտակ ես, Սպարտակ ես, Գայանե բալետ ես, թե դիմակը հանդես ես, ես քեզ քանի անգամ ասեմ էլ չզանգես ինձ, ու ընդհանրապես ես կողմերում էլ չերևաս, թե չէ որ բռնեցի ատամները կքաշեմ ձեր ու կստիպեմ իրան կծել, ես յախտար, այսինց զզվելի մարդ եք դու կարա։ Ինչ, դա դորից ասա, բռնել եք դրա, հաստատ, դե տարեք պահես, տեսա գալիս եմ։ Էրիկա ջան, դե լավ, որ այդքան խնդրում ես, բալես, ես հաստատ դրանց չեմ ազատի գործից, բայց մենակ քո խաթր։ Thank you.